Էլի կփորձի, խորամանկի, խաբի, չհարմարվելով սուդբայի հետ, ճակատագրի հետ, խի, որովհետև մարդը ունակ է այդ փնտրտուքը, հա, ֆինանսների աղբյուրը գտնելու, ինչ էլ որ դա լինի, խորամանկությամբ, խաբելով, չհասկանալով, որ մարդկանց ռեպուտացիա հետ է խաղում։ Լեզուն տենում եք, ինչից մարդ հետագայում կարող է տուժվի։ Եվ հարվածը, որը որ վերջապես պատիժը, որը քեզանից կախված չի, դու պետք է դա ընդունես, как данность, խաղալով Ծովինար 53 տարեկանի ռեպուտացիայի հետ, որն ա լինելու քեզ։ Տեսնում եք, սիրելի։